nicht leer drauf. Nein, ich dachte, du willst Rupp schenken. Rupp Jörg schenken. Und dann schenk ich Kappen, Schappen. Das ne wird schenk Kappen, weil der Rupp ich Kappen. Und ich hab so was in Kasse, kann ich immer noch. Nicht mehr, paar Happen, ein Gerüchung Kappen. Dein Zappen. Oh, tschau, tschau. Kutschak Tahamasse, das Schurz, das nicht, das West, das die Ozenskrugu, Verchanum, Xan Jerek Schenkov, eins, Verchi Schenke, Xan Jerek, das Schurz ist Xuma, Xan Jerek, Dropchka. Du kannst dir das nennen? Ha, oder? Ha, jetzt Angel geht dem. Karas und Tarja, ein Christ, Jerek Ներեցեք ձեզ հետ նորից Աստղիկն է խոսում իրավաբանն էլ լրատվական կայքից։ Նախ դեռ չեն եղել, որ մի շաբաթվա դեռ չգինեմ, ստեղծելին է նոր կտանգարեն կտա։ Իսկ որ ղեկավարների մասն է խոսքը։ Ինչպես որ ղեկավարների։ Դուք մի ղեկավար չունեք Վիկտորիա Մելիք Սարգսյանի մասն է խոսքը։ Այո։ Ինքը քաղաքում չի թե հանրապետից։ Լավ, եղավ, շնորհակալություն։ Իսկ ձեր հասցեն ինչու չեք ասում։ Ուղղակի խնդիր այն է, որ ձեր հասցեով կարծես թե շենք գոյություն չունի ավանում։ Շենք գոյություն ունի, որ լավ մանկակ։ Իսկ մոտավոր չեք ասի, որ մասումա։ Գիտեք, ես իրավասու չեմ, տնորենը տտա, տնորենի համարը տտան, կզանգեք իրայց խոսքը։ Լավ եղավ, շնորհակալություն։